Սիրելի եղբայրներ ու քույրեր, Փառք Աստուծո, որ մեր միակ բարձան քրիստոնեական խաչը պղծող մարդու համերգը չեղարկվեց Հայաստանում։ Առաջին հերթին փառք եմ տալիս Աստծուն, մարդկանց առաջ փառք եմ տալիս Աստծուն եւ ապա շնորհավորում բոլորիս Թասիբով հանուն Քրիստոսի կանգնելու համար։ Արցախի շրջափակման ֆոնին սա կարող է փոքր բան թվալ, գիտեք, բայց գիտեք ինչ կարևոր բան էր սա, ու այս չար համերգի չեղարկումն ինչ մեծ օգնություն էր Քրիստոսից մեր ազգին։ Դու գիտեք, թե մենք ինչի առաջ ենք կանգնած ու ինչ հետևանքներ այս ամենը կարար ունենալ։ Հիմա հույս արթնացավ, իմ մեջ հույս արթնացավ, ու ձեր մեջ նույնպես ավելի մեծ հույս արթնացավ, հույս ունեմ։ Դուք պատկերացնում եք, ինչ օրը են իրենք դրել այդ ահամերգը։ Այդ երեկո, ամսի 12-ին, արդեն սկսվել էր Աստվածամոր վերապոխման տոնը իր նախատոնակով, եւ այդ օրը շողակաթի տոնն է, այս շաբաթ օրը, որ իմանաք, թե շողակաթին ինչ էր կատարվել հայոց աշխարհում։ Դա Էջմիածնի մեր մայր տաճարի նավակատիքի, այսինքն նվիրագործության տոնն է։ Այդ օրը երկնքից Քրիստոսի լույսներ շողալով իջել հայոց աշխարի վրա, համաձայն Սուրբ Գրիգոր Լուսավորչի տեսիլքի, այդ լույսը հոսելով վերևից ներքև մինչև երկիր է հասնում, եւ այս համատարած լույսը, այդ շողացյալ լույսը սյունի պես գործում է գծագրելով մայր տաճարը եւ նահատակված Սուրբ Ֆրիպսիմյանց ու Գայանյանց կույսերին նվիրված կառուցվելիք երեք վկայականները։ Դրա համար էլ այսօր Էջմիածնի եկեղեցիներից մեկը կոչվում է Սուրբ Շողակաթ։ Եղել եք շողակաթում, այ հենց այդտեղից Սուրբ Գրիգորն առաջին անգամ տեսավ լույսի առաջի ծագումը, մինչև բուն մայր տաճարի տեղում գծագրված լուսեղեն շենքը։ Գիտեք, այսպիսի սրբապիղծ համերգներն ու օրերը պատահական չեն լինում աշխարում։ Հիշեք, չարը միշտ սիմվոլիկաներով է աշխատում, եւ այսօր մի մեծ չարություն խափանվեց, եւ այսօր հույսի նշուլ շողաց մեր քրիստոնյա եղբայրների ու քույրերի սրտում, իմ սրտում նույնպես, որ մենք հաղթահարելու ենք մեր ցավերն ու փորձությունները Քրիստոսով։ Մի հատ էլ ասեմ, մենք միայն ու միայն հաղթահարելու ենք մեր ցավերն ու փորձությունները Քրիստոսով։ Փառք Քրիստոսին։ Դուք էլ ասեք, փառք Քրիստոսին։ Խնդրում եմ, դուք էլ փառք տվեք Քրիստոս Աստծուն, փառք տվեք մարդկանց առաջ, փառք տվեք ձեր էջերում, ձեր տներում, գրեք, որ փառք եք տալիս Քրիստոս Աստծուն ձեր էջերում, սա շատ-շատ կարևոր է։ Ինձ այնպես է թվում, որ հիմա մեր Տեր Հիսուսը նայելու է, թե մենք արդյոք իրեն շնորհակալություն կհայտնենք, մարդկանց առաջ փառք կտանք իրեն, թե կքաշվենք ու կամաչենք, ինչպես շատերը ամաչում են վկայել Աստծուն մարդկանց առաջ։ Ուրեմն հիշեք Քրիստոսի խոսքը, նա ասաց, ով ինձ կխոստովանի մարդկանց առաջ, ես էլ իրեն կխոստովանեմ իմ Հոր առաջ, որ երկնքում է, եւ որ ով ինձ կուրանա մարդկանց առաջ, ես էլ նրան կուրանամ իմ Հոր առաջ, որ երկնքում է։ Այսենց Մաթեոսի ավետարանում է։ Իմ մոտ այսօր անգամ մեծացել է հույսը, եւ ես հավատում եմ, որ ձեր մոտ նույնպես, սիրելի քույրեր ու եղբայրներ, պատմեք այս պատմությունը մարդկանց եւ վկայեք Քրիստոսի մարդկանց առաջ, մի ամաչեք, մի քաշվեք, հավատարի մնացեք Քրիստոսին։ Եթե դուք հավատում եք Քրիստոսին, ասեք, որ դուք հավատացյալ քրիստոնյա եք, ինչպես Տերը պատվիրեց Թոմասին։ Հանկարծ չվախենաք այդ բառից։ Դուք պատկերացնում եք, մենք ինչից փրկվեցինք։ Հիշում եք Սուրմալուն, որ անցյալ տարի հենց այս Աստվածամոր տոնին եղավ։ Ոնց կարա նման դեպքերից հետո մարդ Աստուծո երկյուղը չունենա ու ապրի իր ցանկություններով, առանց մտածելու որևէ բաների մասին, այլ ոչ թե ապրի Աստուծո պատվիրաններով։ Ու հեչ պատահական չի, որ Քրիստոսի այս օգնությունը մենք ստանում ենք այս շաբաթապահքի ու Արցախի թեմի կոչած համազգային աղոթքի ու սահմոսերգության օրերին։ Պահքը շարունակվում է մինչև շաբաթ առավոտ։ Խնդրում եմ, պնդացեք ու պահեք, եթե կարող եք։ Այս շաբաթ ձեր պես բազում հայ մարդիկ աշխարի տարբեր տեղերում, իրենց տանը, Արցախում, Հայաստանում, Սփյուռքում կարդում են սաղմոսած գիրքը Աստվածաշնչից, օրեկան 25 սաղմոս։ Այսօր կարդում ենք 76-ից 100-երորդ սաղմոսները։ Դուք էլ միացեք Արցախի թեմի այս կոչին։ Ես հավատում եմ, որ եթե մենք դառնանք Քրիստոսին ու հավատարիմ ապրենք իրեն, ապա Արցախի ու մեր հայրենիքի համար էլ ողորմության դուռ կբացվի, նույնպես դուռ կբացվի, միայն թե չուրանանք Քրիստոսին։ Ժողովուրդ ջան, մերժեք մեղքը, նայեք ձեր հակուկապին, նայեք ձեր խոսքերին, մտքերին ու գործերին, ոչ մի բան մի արեք Աստուծո կամքին հակառակ, այլ սովորեք տիրոջ խոսքը, մտածեք իր պատվիրանների մասին, որ երկու բան է. սիրել Աստծուն քո ամբողջ սրտով և սիրել քո մերձավորին, քո տնեցուն, քո բակին, քո ազգականին գոնե։ Իսկ Աստծուն սիրել նշանակում է ապրել իր պատվիրաններով և հնազանդվել իր խոսքին։ Դե բարի օր բոլորիդ, շնորհավոր բոլոր քրիստոնյա մարդկանց, Փառք Աստուծո ամեն ինչի համար։ Ու եթե այս խոսքերը դպան ձեր սրտին, մտածելու տեղի տվեցին, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, որպեսզի ավելի շատ հայ մարդիկ աշխարում իմանան այս բաների մասին եւ փառավորեն Քրիստոս Աստծուն իրենց սրտերում եւ մարդկանց առաջ։ Ում փառք,
Հոր և Սուրբ Հոգու հետ միասին այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։